Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի ներկուսակցական ցնցումներին, քանի որ Նիկոլ Փաշինյանը ոչ մի բարոյական պատասխանատվություն չունեցող մարդ է, ինքը կարող է ցանկացածին փուռը տալ, ինքը կարող է վաղը ցանկացած ՔՊ-ականի վզից, ականջից, դոշից, գոտկատեղից բռնի, շպրտի, տանի, կալանավորի, թքի վրան, նրա վերաբերյալ եղած բոլոր հնարավոր կոմպրոմատները հանրայնացնի։ Սա պիտի մտահոգի ոչ թե ինձ կամ ձեզ, սա պիտի մտահոգի պատանդի ստրուկի կարգավիճակում գտնվող այն ՔՊ-ականներին, ովքեր հասկանում են, որ իրանք պատանդառված են և ովքեր պիտի փրկության ելք փնտրեն, և ընդդիմությունը պիտի այդ մարդկանց անպայմանորեն տա հումանիտար միջանցք։ Կրկնում եմ, բացառապես այն ՔՊ-ականներին, ում ձեռքերը արյան մեջ չէ, ով չի եղել որոշում, ովքեր չեն եղել այս ազգադավ, հայադավ որոշում կայացնողների շարքում։ Իսկ այդպիսի ՔՊ-ականներ, հավատացնում եմ ձեզ, նաև ՔՊ խմբակցությունում կան մարդիկ, որոնց մենք չենք էլ ճանաչում, որոնց ձայնը չենք էլ լսել, որոնց պարզապես որպես քվոտա անունները գրել են, մանդատը տվել են բուռը, ասել են կգաս կնստես և որպես ստրուկ ու հպատակ կկատարես մեր հրահանգը։ Դուք դեռ հնարավորություն ունեք փրկելու ձեր և ձեր երեխաների ճակատագիրը։